Ամենատարածված հարցերից մեկը. Ինչու ենք Սուրբ Հարության զատկի տոնի առիթով ձու հավքիթ ներկում։ Նախ եւ առաջ ասեմ, որ դարավոր այս սովորույթը սիրելներ միայն բարեպաշտական մի ժեստ է, խորհրդանշան, եւ հավատքի կամ հարության տոնը ամբողջովին ապրելու հետ շփոթել պետք չէ։ Եկեղեցու վարդապետները հետաքրքրական բացատրություն են տալիս ձուն նմանեցնելով երկիր մոլորակին եւ ասելով, որ ինչպես Քրիստոսի խաչելությամբ եւ նրա արիամբ աշխարհը փրկվեց, այդ խորհրդանիշն է նաեւ ցույց տալիս ներկված կարմիրով ներկված հավքիթը, որ մենք բոլորս Քրիստոսի արիամբ նորոգված եւ սրբված ենք։ Բացի այդ, ձուն նոր կյանքի սկիզբ է, նոր կյանքի խորհրդանշան, ինչպես որ Քրիստոսի հարությունը մեզ համար նոր ուխտի եւ նոր կյանքի խորհրդանշան է դարձել։ Այնուամենայնիվ կարևոր եմ համարում ասել, սիրելիներ, որ զատկի տոնը, Սուրբ Հարության տոնը միայն հավքիթով սահմանափակելով, միայն հավքթախաղի մեջ ամփոփելով մենք կորցնում ենք առաջնայինը եւ ամենակարևորը։ Իսկ ձուն հավքիթը ընդամենը խորհրդանիշ է, որով զարդարում ենք մեր սեղանները եւ մեր առօրյան։ Մեկ էլ մի կարևոր բան ասեմ, էլի։ Եթե դժվար չէ քեզ համար, կիսվիր այս տեսահոլովակներով, հավանիր, զանգակին սեղմիր, որպեսզի միշտ ստանաս մեր նոր տեսահոլովակները եւ հրավիրիր քո ընկերներին միանալու սարքավագագիր էջին, դինի YouTube-ում, Facebook-ում, Instagram-ում, թե այլուր, որտեղ որ փորձում ենք Աստծո խոսքը ավելի մատչելի դարձնել մեր ժողովրդին։ Աստծո օրհնություններն ու խաղաղությունը քեզ հետ եւ ընտանիքիդ հետ։ Շնորհակալ եմ։